Հիշում եք, չէ՞, դիվերսանտներ Շահբազ Գյուլիևը եւ Դիլհամ Ասկերովը, ովքեր ներխուժել էին Քարվաճառի տարածք, ովքեր սպանել էին երկու արցախցու եւ ովքեր գնդակահարել էին 17-ամյա Սմբատ Ցականյանին, սպանել էին դաժանաբար, սպանել էին 17-ամյա պատանու, նրանք Հայաստանում դատապարտվեցին ցմահ ազատազրկման եւ հիշում եք, հա, Հայաստանը սենց դրանց վրա կապեց բանտիկ, մեկին էլ վիրահատեցին, ինչ որ, չգիտեմ, լեղապարկի խնդիր ուներ, թե ինչ ուներ Շահբազ Գուլիևը, մազերները սանրեցին, ատամները բուժեցին եւ գլխներին բանտիկ կապած հանձնեցին Ադրբեջանին, հանձնեցին Բաքվին, որտեղ նրանց դիմավորեցին որպես հայեր գլխատած, հայ սպանած ազգային հերոսների։